Бара Файджанск, Суменхагал, Resident Evil, Йод! Я хотела поздороваться и сказать, как я тебя люблю. О, кстати, скоро я вернусь домой. Ура! Անպայման լայքերը դնում ենք, բաժանորդագրվում ենք ալիքին, տարածում ենք վիդյոները, և գրվում ենք կոմենտներ. Մնի նադա ռաբոտես, լյուբլյու տիբյա Իտըն, ի ոչին սկուչյայու, պասլա տիբյա տիսիչի պացելույև. Իտըն, իմ ամենա սիրած խաղերիցա Resident Evil-ը, Resident Evil 7, 8-ը խաղացել ենք, 4-ը ռիմեյքն ենք խաղացել. Իտան, դի բլ պրավ, յա լգալա տիբե, նիլզյա բլա, նո, յա մագու սկազաց լիշ ադնո, եսլի պալուչիչ ադ. Իզիվոց ես տվս կսումա? Երջիս, պադալշը. Երջիս, պադալշը. Նինա նայ, Իթըն, Հայրջան խաղը արկա պլելիստով իմ ալիքում, կարող եք մտնել պլելիստ ապիսանյայում կա, ու նայք առաջինից մինչը վերջին սերյան. Դա, դա, նյատ, я в порядке, я в порядке. Дело в Мие. Она не погибла, она жива, она вернулась. Они нашли ее? Как? Что произошло? Я не знаю, слушай. Не знаю как, но она вернулась. Она как-то вернулась. Может, это розыгрыш, но она просит за ней приехать. Где она? Смотри, Мэрэмиан. Дал Велузия. Карагай, ничего, катака, нимар, бэц. Уже 3 года прошло. Я знаю, знаю. Ирек тари артэнанце, сма хэй тари. Я должен это выяснить. Эт видео нэр, или верчи видео нэ гэйра угаркац. Асма, чиш тартэн эскан тари анцэля, бэц. Ամեն դեպքում ես գնում եմ ստուգիա, մետ հաստատ միաներ, թե ինչ-որ հիմար կատակա, չեմ կարա չգնեմ. Հիմա եկել ենք ես ստեղ միայն կտնելու էլի, հիմա իմ պերսանաժի ավնը Իթնա, կնոչը ավնել, որը որ 3 տարի առաջ մահացել է միան, Պրավերց է պաստավլենու զադաչու, նայցից է միո, խարաշո, մա պետքա միայն կտնենք, ամեն ինչ անենք, մեր կնոչը, ոսենք պատկերացրիք, չէ, 3 տարի առաջ մացել է, միղջ առաջ էտ վիդյոն է ինկ, էլի նոր նայեմ, նսի չէ, պակա, չենք կարա բացենք, միղջ առաջ էտ վիդյոն է ինկ, հենց նայեմ, որ հիշողությունների գիրքներ ընկել, Իթնը, և այլն, ու իրեն Մենա, ասումա, չես հավատա, անգերոչ հետ էր խոսում, չես հավատա, բայց նամակա եք է, ասումա, արի իմ հետևից, 3 տարի առաջա պրիտոմ ես ամեն ինչը տեղի ունեցել. Տեսնենք, դա արդյոք հիմար կատակա, թե հենց միան էր, ոյ, քորենովա, Ջեյսոննը, Վուրխիս. Կորար անասուն։ Ուր էր։ Ուր էր այում, արա։ Resident Evil 7։ Բայ ես կուր։ Ես ինչ հա որ։ Սիված աստվը։ Ստեղեց երևի պպզած գնանք։ Հլստի որա։ Իզիված եստվը Եախ քարա բոլգարգի բաներով էլ կդրտել են հենց տեղ կախել են ձիա միա ինչ-որ խարը մսերա կախած ու եախք սղ ծորումա Իմ ինչ այլոց, ովքեր նայմ են Resident Evil 7-ը հենց իմա ես սերյան, խորդ կտամ անպայման դրանից հետո գնակ և շահունակեք նայլ Resident Evil 8-ը, ովքեր չեն տեսել Resident Evil 4-ը, դա էլ կա ալիքում մտեք, ուսումնասիրեք, նայեք անպայման, ոչից
Водительское удостоверение МИИ, покрытое непонятным черным веществом. Ջուգմը սիրեք տարի անցել է, բայց պրավեն խոսքի ստեղ, այսինքն ես մի բան նշանակում ա, իրոք ստեղ ա ուրեմը նեղը միան, ստեղ ա կոր է. Մտնենք տուն հա արդեն. Այ քեզ իզդիված ես դու. Ֆոնը չունենք, որ ես փակեցի, եթե սխմեցի. Եսի շմութ ա. Ֆոնը չունեմ ես. Հոպ պատկրեստվիր. Իսի շմունթա ժողովուրդ. Ես կոմը մի քիչ լուսավոր է. Մարդ կա ստարա. Ես չենք կարա բացենք, երև ինչ-որ կուսաշկա մուսաշկայա պետք. Յախ քարա ջուրը աշխատում ա արունա գալի արա ջրի տեղը չէ պրոստը կարող է ժանգոտ ջուրը տարականները հելը յախ ստեղ բանալի ա պետք էս ինչա անհասկանալի ինչ որ նկար ճղած Հոպարը, արա ես կպա մի ամիտ աթորին, վոխեցա արա Վայ, էլ է ագրավը միկրովալնովկի մեջ, իս զիված ես վը Խալածելնիկ էլ է Յաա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 
Англии. Более 20 человек пропали без вести за 2 года. Ксан хоки асман лрив корелен. Эрку тарва антацкум. Миа, вортег эс? Правет ктелем, гидем вортег эс? Син жутки тега, эл, эл, туна, эл, издевательство я. Верев гененг тэлэнд басилав ներքևնենք, վերջում վերև կբարձանամ. Ай кез мия. Ոսի, հսակ պակ այսի. Տելևիզրը միանց շատ ծարա. Չլնի են սելա միան. Միայի նկարնա, նայց ընսպեց անհասկանալի նկարնա միայի. Ինչ-որ մեկը միայն բերել է գցել է ստի, ով է ֆոտո արե, խի է ֆոտո արե, ստե մի հատ պրեդախրանից էլ պակասում է, այս ընթացքում պետք է գա երևի, դա աշնամուր է լա, ոխորը, փոգվա, որ ինքնի ան, այս ինչ տեղա, ստեղ էլ երևի միայն պահել են, հա? Նրև ես զիված ըստվայա, բախոշը հետը վլածելցի, որին ինչ ձներ։ Եսի տան տերն է երևի, ես էլ իրա երեխիքը, են մարդը, որ դեմնեովը սանցավ ես անասունին նման էր։ Ես ինչն ենք, հա եսի հետ նորվա նկարն էր, տելևիզրը բա։ Հա կասետ պետք, հակտնենք Resident Evil 7, իդեպ միակ խորրնա, որ ես սիրում եմ, որովհետև ես խորրներ ընդհանրապես չեմ սիրում, ահա որ ազդում են իմ վրա խորրները, ուղղակի դուք եք միշտ խնդրում, դուք եք սիրում ու ձեր խաթեր խաղում եմ, բայց Resident Evil-ը միակ խորրնա, որ առանց խնդրելու էլ կխաղամ։ Իմ իջայլոց ես շատ հնարավոր անցնեմ նաև երկրորդը, երրորդը, հեսա կասետը կթանք։ Ես ինչ է, Սախրանինյայի տեղը, ըհը, հիշենք սենց տեղերը Սախրանինց են անենք, ըհը, դիկտաֆոնի պես բանա, գնենք կասետը դնենք նենք, երբ որ արդեն երկրորդն ու երրորդն էլ խաղամ, շատ բաներ պարզ կլինի, չնայած ես իշխանով որ տեղեկ եմ, այդ աստիճանի իրար կապված չեն, ամեն մեկը, օրինակ Resident Evil 4-ը լրիվ այլ պատմություն էր, որ նախագայի աղջկան պիտի պրկին գյուղից, կասետը լդիրնե ենք, լայքերի մասին էլ չենք մորանում ժո, ալո,
Алекс Пагин, ара? Страйк, айке. Бу. Где ты его откопал? Отвали, Пит. Эй, я работаю только с профи. И, кстати, позаботься о звуке. А не как тогда в Амарило? Уже, блядь, 2 года прошло. Неважно. О, кассета, еревиер. Новичок? Не нравится он мне. Что, опять? Ты не удивляйся, если придется искать замену. Աշկի 2 տարի առաջվա վիդեոյա, սրանից 2 տարի առաջվա, որ եկել են տենաստը ինչա կատարվում, երևի միայն կամ այդ 20 հոգին, որ կորել են, եկել են գտնեն, այդ ժամանակվանից վիդեոյա, ես էլ ես 2 հոգու հետ, ես էլ ինչ-որ հենա, ասում է նավիչոկա, Ֆիբի աշխատող եմ, էլի, երևի, տենց ուզում եմ որպես հիշողություն ցուստա, ինչա կատարվել, էլ եկեք նայենք դե. Сначала походим внутри, а потом снимем вступление. Ну да, как и всегда. Только не забудь. Боди камера в записи, или? Не вопрос. Сегодня в ужасах канализаций очередные ебеня. Доволен? Микрофон. Я не микрофон, не ли люрери ашхатогер. Сенс экелен вор тестен стана ерев инча катарвум, ха? У иранцից մնացելը մենակ էս կասետը. Ну что, мотор? Поехали. Давайте, մտեք. Թե լրագրողնեն, Ֆիբի աշխատող չեն, ավելի շատ լրագրողեն հիշեցնում, որ Զենկա մոտները ոչ մանկա դրա համար է սենց կատակովացում. После вас. Мотор. Իբր արդեն. Так, зачем мы здесь? Ты не подготовился? А зачем? Хренов дом, жуткие звуки. О, тут призраки. Издевательство. О, это нуин тунна, наек, эн... Хэнс нуин тунна. Я когда-то ведущим был, ты знал? Помощником ты был, а не ведущим. Чё? Ничего. А, лирак рёгне, наек, элэн стэх хэта кнюцу на анскас, нэн, тэс нэн эс инча эс таан таан эт капвац. Просвети меня, Андре. Заброшенная ферма, пропавшая семья, возможно, убийство. Как обычно. Всё как всегда. Сколько лет она стоит заброшенным? 3 года. 3 տարի է արդեն заброշենի այս տունը։ Отличная перебивка получится. Ну, այն ժամանակ հլստե բանման չկա, տես։ Семейка деревенщин пропала. Не деревенщины, а бейкеры. Джек и Мартин бейкеры. Они были тихими, но не отсталыми. Хотя были слухи про их сына Лукаса. Типа дурная кровь. А, блин. Банали астеղի համար էլ։ Я только надел свои лучшие ботинки. Nice, сах, если меньше сенсы издеваться с фонаря. Хорошо, что у меня прививки сделаны. Хотя... Это же отличный фон. Андре, как думаешь? Сбаю замечены призраки. Андре? Андре, ур корар? Зон ле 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 зон ле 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 Анти, ты видел, куда он пошел? Андре, нура коре? Мртамот кананнике, не элну? Где он? Андре! Невероятно, сука! Последний раз с ним работаю. Верченкам им я это ашхатуму сму вахаснума. Хороший оператор вроде тебя, Квенти. Держись рядом. Вахаца веси артен. Андре! Уда аре Андрен? Что за нахуй? Ты слышал? Андре? Лебац. Андре? Чёрт побери. Да где он, блядь? Лемати. Андре? Андре, мужик, ты где? Менкен Кейл. Стоит чёра. Амбох шоу бизнесе екела кеза мангали, хейл Андре. Арман Бардумян на хейл, бац! Урис хестен на им. Что за черт? Пец инча вор, ора и тинча. О, пора, если чиноро. Да вы, блядь, шутите. Войку. Так, новый план. Похоже, это те люди, о которых рассказывал Андре. Хлегня. Построй нематсанг, стесенс банка, через эту запись. Հենա հենց հիմա այստեղ այդ օրը վիդեո կասետը չկա, կասետը չէ, այդ վիդեո
Մագնիտոֆոնը չկա ստե։ Բա ո՞վ է բերել դրա վիդեո մագնիտոֆոնը, արա հետո։ Անդրես տե ես ազիս։ Ты первый. Ага, я сейчас. Хочу, чтобы ты заснял, как я геройски спускаюсь вниз. Так что... Ты первый. И челем, ляв, эль ми ляци. Что-нибудь видишь? Аре. И че, а катайна, соле вах котинай. Хурис, соле в Андре на. Андре? Ой, хурис, соле! Ինո վեկով տոնտինա ոխ հորս սորիվ որը պշակ հաղվեցի ժողովրդ ճան ոս իզիված եստվը նայցիցի մի ու ապիշիցի դոն պասմարդիցի վիծու շտոբի պալուչից պացկասկի Որը լավ է։ Այս անասուննա, տանտերնա։ Այս էլ է տեղը, այս այվ։ Տայնիկը նաստեի։ Իզիված եստվը։ Եկեք հասնենք 3000 լայքի ժողովուրդ ջան ես առաջի սերիան Հետո օրո հոպ Դու Դուրս է եկել Resident Evil 2-ի ու 3-ի ռիմեյքները կխաղանք հետո դա Նովա չմեռ արա Ո՞ բորը խիասեն ռեսկի բաներ անում արա Շատ մութ է ու զզվելի Շատ մութ է ու զզվելի ժուտքի է Մուչաս գրասիաս ավիսյան Մուչո ես պարավոս օտրուշ Սուրկույս Գվադելուպ է Պրկիր մեզ ԱՎ Արե սա Անդրեն չի? Անդրեն արե աշկիս Ես ում նկարներնը Երևի ում որ ինքը գողացել է հա Այդ 20 հոգին որ ասումա որից մեկն էլ միանա եղե Իրանց նկարներնը երևի Այդ տանտիրոչ, ավունը մորացա, մատ ուշադիր էր պետք լինել Որ ես էլ են վոտոնը, որտեղ որ պահել է իրա ժերտվաներին Տավարիցավը Միա Արդյոք դու դեր ողջ ես Միա Միա Որա Միան չի? Միա Որա կնիկը, սորը Հլը սպասիք, ուս աշկա եսը Պաս ես ինչ ագրած Դետ, դետ Նոյ անուն է նա սաղի Միան չկա Միան դետ ագրած Հեսա Միա, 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 չկա ստեղ միան Բաս տեղ հեսա, միա Հլը սաղը արա, նայ սաղին ագրածը մեկը բան, մերած արդեն Մեկը աբրաշոն Միայի դեմը ոչ մի բան գրաշ չի Ես էլ բալտարեզը Սպասի թապով միա ճան արել է Որը իրեք տորյա գիտեմ մերել ես Պաստորըն չես մերը Կես տեղ են պահում Միա Զարդնի բալ ես Միա Ամեն ինչ կարգին կլինի Իթըն ես եմ մախպեր արի Зря ты пришел. Вон зря ты пришел. О чем ты? Ты же меня позвала. Нет, нет, я бы не стала. Вон. Поопа, Ханче. Кто-нибудь тебя видел? Он тебя видел? Он? К
Кто еще здесь? Кто что он? Что происходит? Папочка идет. Надо уходить. Папочка идет. Надо уходить. Быстро. Шутгена, папочка не согласится. Папочка нашки сетана сунна. Осмо, ескес чем канчи? Ескес хастат те чей канчи? Куда ты меня ведешь? В безопасное место. Так ты скажешь мне, в чем дело? Милая, тебя не было 3 года. 3 года? Что, правда 3 года прошло? Директория анцеля, смартен. Да ничего вам керякрым кесте, мия. Но и так на эмма ангар с папышкин стечельни. Стея? Легина, мия. Что? Что это за место? Что они с тобой сделали? Не сейчас. Это сначала хосан. Надо выбраться. Петка пахтанг, это купатмем. Думаю, нам сюда. Ура, соре, влезте, ничего не оторве. Марту Аруна, сахней, сахин варьята весенц. Окей, кан хиванде. Линш вахется за мне. Мия, нам надо поговорить. Когда я увидел твое послание... Не я! Это не я! Но есть это была чем? Ты! Не Ларки. Я! Ладно, хорошо. Но что все-таки происходит? Я ничего от тебя не скрываю. Нам нужно сюда. Лав, это копат, мы с вочинч. Кинали ты нанг вонцанг пахтом стоит. Вочинч, это топат. Мия, нам точно сюда? Они здесь приносили мне еду. Я вспомнила. Стехаться им берем тали, хищеться если сма. Гена лав, или гена нэнг. Шот уже хагара из Resident Evil нере. Вот, пришли. Мы на месте. Давайте. Стерин, ага, отстали. Я помню эту комнату. Здесь должна быть дверь. Я уверена. Стер дур притилини. Выставим. Ее больше нет. Она исчезла. Исчезла. Раз ты дурка, раз мы станем сильнее. Раз уж ты здесь. Здесь есть другая дверь, я уверена. Ура, гжвель аль ревмиан, бага гжвель, баиншкан, иректари, ханца горс маньяки мод. Асмасте хаста туриш дурка, асмасте дурка, римельчка, веряцеля. Эсин чер вор, эст пара в вавор. Мэр, на хай дра, ез разрамек. Эси хишен, карога парол марол не ишвор. Тестен келека али дурсте. Эси шкукля, я? Оставьте меня! Мия! Мия? Хеса и дуре! Па... Кашин таранстэ ара мияин! Мия? Уре сарвете дуре кар пастуре, не шичкар. Инкнян бацвав дуре. Уре сарв. Алло! Алло! Маргеди гэбэл? Ոչ մեկ չկա, հլը դիր լավ, դուրսն էլ անձրև սկսեց. Տարանարը միայն, գողացավ էտ անասունը. Կարտը գայցիվովը դոմիկը. Վը ատքրեց կարտու, ըհը, կարտեզ ունենք. Ես կապուտները երևի բաց դրնեն են, կարմիները պակ դրները, հա? Նսա կերևը. Ես ինչա, ապծեշկա. Апцишка, вон сен когтагорцум апцишкин. Ереви автомат, инке... Оре дур нора! Овара! Оре ес чем ишни инде? Это нэксте ишка нор? Пага. Ստիպված պտի իշն է մտե։ Հուրը սարև կայցակել է։ Ելի պակվավ դուրը։ Ա՜ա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 
Sizlenera! Oro! Miana! Mia Hel! Mia! Mianchi! Mianchi Arten! Oro es sichkey binakan uzuni tavari tsave! Mia yesem! Сопротивляться! Ох! Мерьяна! Мия! Мия! Оп, Мия, че! Ах! Мия, Мия, Мия! Садучес! Садучес! Мия! Ес! Ес! Кой е тана, какво? Вохора! Ага, дозвав. Я слышу. Я сиян лесумем. Чувствую, как она снова пробирается в меня. И меча мэтном ухосума. Убирайся! Оставь меня в покое! Хангис Торинс, мечица с Турсари. Я плохая. Так мне и надо. Нес... Ватэм инспайт, энцэл инспайт кэр. Уро, издевательство, меча иншвор мейка апрюма. Какого хрена, Мия? Используй цапчишку. Ой, ура, сорев. Ура, лав, энгер, пагайси. Ма все, а че с лава, но мэл? Эси инчерсты, или норец на инкарова банман авалятсав. Пакасец. Ես դուր բացա իմ արդեն, պակա, բա ինչ անենք, հլը մոտիկ, որո, որ ես ինչ ուժեղա, հանգիս թող ինձ, որ ես սորև, ոպ, տապրը, տապրը դուստե, կծման եմ, ատակա, մերի, հե, Мэри! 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 Эс дучес! Мэри тапоров катам гэлюхат кэ джартэм! Таварицов! Мия я шею зу мия! Я стипвацей мия! Тапоров тусты петки га! Урэс сарэв! Սանգում են Մեր արարա Արա իմ ձերով կնգա սպանեցի արա Ալո Ալո Не стоило тебе приходить Кто это? Что за хуйня здесь творится? Меня зовут Зои Через чердак можно выбраться Чердак? Зоянова? Иди туда Живо Зоянова, ասում են գնա չերդակով կարաց պախնես Մի դա անդաղացրու ասում են շուտ գնա չերդակով պախի Ուրը սարև միան ստեջի, տապրոստեյա միան ստեջի Միա, չի մերը պաստորեն Ուրը լովի զիվոց եստվը Հիստա ջարդել այս դուրը բաց է գինացել է, հլը քարտեզը նայնք, հա այս դուրը պակ էր, ճիշտա, չերդակը ուրա հիմա, վաննայա, սկլատ խրանելի շեք ուխնյա, սկրիտի կարիդոր, չորնի խոդ, դե ամեն դեպքում ուղիղ պտի գինանք հլ Այսինքն սաղ տեղերն է եղել ենք արդեն Որոլով ես ինչ է կատարվում Եախ կարա ագրա Ինով էր Բրող այսը Սի դրսի դուրն է ամենը
Որտեղից որ մտել ենք, փակվել է ու էլ չի բացվում այս աչքից։ Օ, մենք ուսաշկա ունենք, չէ՞ արդեն, եկեք էսի բացենք։ Հեսա։ Բալտարես։ Օքեյ։ Լբաստենենք ինչ կամ են չէ, լուտ մուտ կարող ալնի։ Օ, էլի հենա, պրեդախրանից էլ, որ այսիտ կարոնք տանենք դնենք են տեղը, որ չկար։ Ուրս սորև, սող ջոնս պշակ հաղվավ։ Են պրեդախրանից էլ ստե աչի վրե էր, չէ ոնց որ։ Թե ես աչի վրե էր։ Այստե էր, այստե, այստե, այստե հեսա։ Պրեդախրանից էլ։ Ասի դրինք, բա հետո։ Ասի ինչի համար էր, լույսերի։ Որանգեր ջանորը։ Սաղա մնաց է, ես ինչ տեղա, հա ես են տեղն է, հան լավ որ նոր բոյենք տալիս։ Ուր կորավարա միան։ Եսի պակա, չէ։ Կարող է էլի տեղ կա, որ կուսաշկով կարանք բացենք։ Ստեղ արանք նայել ենք մենք։ Ռոզի սաղ նայացա։ Սուքանը թե բանման չկա, որ շատ ժուտքի է։ Կարող է վերև բարձացավ, վերև չեն գնացել։ Ուայ ես քու։ Սպակայն է դա է։ Я знаю, ты это не нарочно. Ուայ որը սարը։ Նա не стояла. Пиздец, как больно. А! Լհան, որը բենզապիլայով եկավ դրուժբով, հանի արա։ Հանի շուտորը, շուտորը, չէ, թեմս կդրեց։ Եկո մայա ռաբոտը, դոզնա, սդիրժատ։ Հելը լարա դու է։ Ուրը սարև թևը կդրիցունը։ Թևը ստուստ է, ձերը ստուստ է, շուտարը չեն կարա և պայ մոտը սարը միտեղ պայենք էլ է։ Ոյ ուրը սարև, ձերը սկդրի լարա, պզմար ուն է։ Են սպիրտը չեն կարա լստենք վրեն մի ձև։ Ապծիշկա։ Գոնե ինֆեկցիա բան չանցնի։ Որ հետով այդ անասուն է։ Ինչ անեմ, բարձանամ վերև էլ է։ Վերև ես բան մանա միացի արաղ, չլնին հո, որա հո էլի ես է բանա միացի ինչ-որ։ Ու, դեպի վերև, կայնի Սախրանինյա անենք միատ։ Սախրանինյա, դա։ Որը լավ, որը ձերը սկդրից։ Պաստորեն առանց պրեդախրանից էլի չենք կարա եսի բացենք, հոսանքով էլ եսի աշխատում։ Ես ինչա, պադրոն, պիստոլետնի է, պադրոնի ու պիստոլետ, ջոն։ Վերջապես։ Լադնա, խրոսա։ Էլի ապտեշկա։ Պրիցելիվիցը ատակավաց։ Ես իրանք չենք կարա տապորով ջարդենք։ Մեջը լուտ մուտ լինի։ Կարանքի չենք կարա, բայց լուտ չկար։ Որիս ում գլուխնա։ Կարևորը պիստոլետ ունենք արդեն։ Ստել ինչ կա։ Ինչ ձիված ես թվ ժողովուրդ։ Օու։ Էլի պադրոն, դզեց։ 19 պադրոն ունենք արդեն։ Չկա ես կարպկեքի մենչ լուտ մոտ, հելը սաղ ջարդենք։ Չէ, չկա, որը էլի աստիճան դեպի դուրս, ես դուրը բա։ Էլի պադրոն, որիս չիշկան պադրոն կար, դզեց։ Կարպկեքի մենչ էլ ապշը լուտ չկար, ապսոս։
Մտապսիշկա տարգոն է, կարող աստ է լուտ չի լինում կարոպքիքի մանչ յաշիքների իզուր տեղը չջի արդեմ հելը սենց բարձացի, կարող աղ պախնենք որը դրոչ մի ձենն է լսվում, որը ստորև, ստեղից է կավարա, իչի հետ, իչի հետ պիստալետ է, հելը ռադըտ կաշի, կարող ես մի ձերը սեկա դրես, այ Մերի, Մերի, Մերի արա, հեն, որը լավ ընգել, Ես լուբլու ծիբյա, Մերավ, որը իմ ձերով կնգա սպանացի ընգեր, բայց դը մեջը դևր էին մտե ինչ անեմ, բերջում ասեց Ես լուբլու ծիբյա ու Մերավ ընգեր, հատ ապծեշկա, Կնտրոլն է հա ապցեշկեն, լավ, սպանեցինք ես անգամ աշկից վերջնական, որա լավ ընգեր, ես ինչ դաժը, Ես սուր հայտնվեցի, կաշելև տանում է եսի մուր, միայն էլ հետը, նայի գիժան նորմալ Եսքո հերը կանընց են, ոչ ինչ տարա, վախպետ ճան, միան է ինքս իմ ձերով ընենց արեց, որ ես միայն սպանեմ Դավայ, թոլքը նի վզդում ինամ զիս պմիրիտ, պակա դել են Ով ես դու, մտքովը չանցնի ասումա մերն ես հանգարց, մինչև գործը չան ես վերջասնես, չեմ մերնի, լավ, զոյա ջան Գդի է, գդի է, կկովը չորդը Պրասիսի, ոյ, Սոնյա, պարա ուժնաց Վայ, կտո վապշի, գդի մի է Ешь, это вкусно. Этому говнюку все равно, что жрать. О, пора. Ты сейчас там не кара? Снова. Здоровье, Маргарет. Парень должен поесть. Должен поужинать. Ну-ка, парень. Давай, не стесняйся. Давай, давай. Ох, и к ней, Ляра. Заткнись нахрен, Маргарет! Свали нахрен! Эй, сукин сын! Ох, Маргарет, не могу это! Сукин сын, ты есть! Я хотел, чтобы это стало особым праздником. Ну-ка, парень. О, пора! Ну, честно, ну, пора! Его. Небось, опять тот коп. Чертовы легавые. Я еще вернусь. Ой, ура, сары. Если на фото и мечи поровна. Это Зоя не пасрец инц пергиба. Левель. Որը կապըց է մանդորին Թևը սով կպցրեց բետ, զոյան հետարքիր է ով էր Հպախոշը խրուպկը շտուկը, վազմոշնը եյո մոշնը չեմ նիպուց լամաց բայն տապոր մապոր զենք մենքս վերցրել են ձերիցը, սարա Ստեից ես է, երևի պետք ապ գանք մի ձև պախնենք ես տանից Սպարովը կարող ամ մերը, շի արա մի որդուսն զարդնի վախասնի Հլսա խալած էլ ինքի մեջ մարդ ու աղիքները աբան, ինչ ասես կամ է, ոչ միայն մարդ ու էլ իարկե երևի թե ինչ է մեզ տուն արա ես ինչ կոշիկա Հա, ինչ,
Սրա համար էլ է բան պետք։ Բալտարեզա պետք, որ բացենք իշնենք ներքև։ Ու հիշենք, հա, ասում էր չերդակից գլավնի դոն պերվի էտաշ։ Ասում էր չերդակով կարաս փախնես։ Փորձենք նենց, որ վերջում հիշենք էտ ամեն ինչը ու չերդակին ուշադրություն դարձնենք։ Մենս փորձեմ, ուրո, պտի չտենա, հա, ինձ էսի։ Որոքել են ենց անենք, չտենա ավել լավա։ Հաստատ ավել լավա չտենա։ Օրեն, տատին ուր է ընգետ, տատին ստե չի։ Գարաժ, սենց իշնումա գարաժ։ Բայց, հա, եսի նույն տեղն էր։ Գարաժով է կթռնենք, էլ երևի վերջում։ Ուրը սարևարա, տատին կորել արա, մերաշ չել պաստորեն, ես ինչ ամեջը, ատքրիտ է բեզնակ լայվ ո բրայն գիրքը։ Ես ինչա, բեզվեսի պրապալիտրի վիդյո բլոգերը, հոյն իրեք հոգին է ինչ ոգիր, թերթերը բերելա, սաղ թերթերը արելա բերելա տուն, որ հանգարց ոչ մեկ չկարթա ես թերթը, են իրեք հոգին վիդյո կասետով, որ ցուստավեց, որ եկել էին Ստեբան, պիստոլետն է պատրոնի է նկթանք, գնացել անասունը սաղ թերթերը արը բերելա տուն, որ ոչ մեկ չկարթա, այդ իրեք վիդյո բլոգերի մասին։ Ej, kavara. Kajle ma stende aginom gali. Ba vor tegi cima kitnem. Oro sense asti chan nerka jartha vila. Ba esi vans jartha mne te motas banchka. Izdiva cestva jogo vort, izdiva cestva ya esi. Inch hanem, gynam dra mot? Kani es komna es tara. Ես ինչա տուստ է, բանալի, ես ինչա, իզդիված ես թվը, ես ինչա, կլուչատ լյուկը, որա են ներքև իշնող լյուկի մասին էր խոսքը, որ տեղեր է տիպեց մորացը արդեն, լապատքով ստեյա, որողա պախկվեմ ստե, հենա հետ է գնաց է, չվրաստ է անասում, հեն լուկը գնանք բաց ենք, ճան գնաց ենք ում, Հատըտ կաշ չէ, ասում է գիտեր տենց հեշտ հաշ չէ սուտելու, հա, որեիկա, որեիկա, որա, բա ոնց պաղթնեմ։ Նի բոսը։ Հարա։ Ավ, թրանք, շուտ արա, գնա, ուր են են լյուկը։ Լուկը ուրա։ Ցիպ լուկը որս է գնակում էր արա։ Ստե ես արա։ Ստե ես գարաժում էր, չեմ իշում արդեն։ Որը սարևես ինչ ձեն էր անգեր։ Я скоро найду и убью тебя. Да, да, конечно. Это я тебя убью, ублюдок, мать твою! Ле гаражишник, стэг, эрэд люка? Че, стэ, чэр? Люки банали нунэнг. Мора ца вор тэг, эрэд люка? Родных не выбирают, слышал, небось? Ора, эси стэй банали на? Концор? Че, че, че? Не бойся, я еще здесь! Ура, санев! Հատըտ կաշի, հես ալուկը, որը գնարը, պախարստուց,
Рада ткаши каравор люка кта. Остались только мы с тобой, Итан. Бамерет. Итан. Алса. Хе. Тенец мотацу мес пти плохо на мара. Хе, хе, лервелеса те. Ура саре вора бут вообще хандалучи. Вообще хандалучи. Ура, сорев Джейсон, орец, он гирит сонком. Ура, Джейсон, орец. Мысля вата за проход бацец. Икав! Элик орц рит тега. Стоит, хеса. Давай. Шутара. Шутара. Транк, давай. Верчапес. Фу. Фу. Веревса. Ма древняя монета, инч сапетк. Հենց պախտնենք կտանենք աուկցոնով կծախենք. Այդ ժրմըտ լայքերը դրեք ես իշ գազան խաղա. Ու բաժանորդագրվեք ալիքին ովքեր նորեն. Բարի գալուստ բոլորին. Դիտեք նաև մյուս սերյաները անպայման. Հեսա սախրանինյա. Շատ լավա. Սյո ժողովուրդ ջան. Առաջի սերիան մոտեցավ իր ավարտին, անպայման լայքում ենք, բաժանորդագրվում ենք ալիքին, լիքն ենք լայքում, որ շուշուտ դուրս գան սերիաները ամեն 2 շաբթի, 4 շաբթի և ուրբաթ օրերին։ Այսօր այսքանը կհանդիպենք երկրորդ սերիային։